Ողջույն սիրելի ակնդիրներ, եթերում 5-7-ին է, տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Հայաստան համահայկական հիմնադրամի նախկին գործադիր տնօրեն, Հայաստան Դաշինքի անդամ Արամ Արթանյանին, բարև ձեզ, պարոն Արթանյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Մի փոքր անսովոր սկսենք այսօր հաղորդումը, մի փոքրիկ տեքստի ընթերցանությամբ, հավանաբար սա ձեզ ծանոթ կթվա հենց առաջի բառերից, մինչ ամբողջ աշխարհը ասում է, որ Ռուսաստանը պատասխան է տալու, պատասխան են տալիս հենց իրենք, Ուկրաինային որևէ մեկը չի օգնելու, վախենում են պատժվեն, աշխարհը վերափոխվում է, Ռուսաստանը, Չինաստանը եւ Իրանը այլևս նոր բևեռներ են։ Արամ Արթանյանի Facebook-յան էջից եւ ինչն է հետարքիր, սա գրվել է փետրվարի 24-ին, ճիշտ այն օրը, երբ Պուտինի հայտարարությունից հետո բոլորն են դա հիշում, սկսվեց հատուկ գործողություն Ուկրաինայում։ Ինչ դեռևս հայտարարություններ չկային եւ այլն եւ այլն, եւ ինչ հիմք ունեիք այսպես ուրեմն ենթադրելու, եւ փաստորեն դուք նկարագրել եք այսօրվա իրավիճակը հենց փետրվարի 24-ին։ Տեսեք, նախ եւ առաջ աշխարհը պատրաստ չէ գլոբալ պատերազմի։ Գերտերությունների մեծ մասը, որում կայացած գերտերությունների, չեն ուզում իրենց տարածքներ տեղափոխել պատերազմեր։ Իրենք շատ ավելի շատ նախընտրում են փորձել մաշեցնել Ռուսաստանը իր շրջապատող երկրներում տարբեր խժդրություններ ստեղծելով, հա, օրինակ Ղազախստանում ականատես եղանք, հա, փորձի իշխանապողության տարիներ առաջ Վրաստանում, Ուկրաինայում, Հայաստանում եւ այդպես շարունակ արևմուտքը փորձում է անընդմեջ Ռուսաստանին պահել լարվածության մեջ։ Եթե մենք վերցնենք սկզբնական ստարտային, հա, տվյալները, դիրքային առումով Ռուսաստանը հայտնվել է մի իրավիճակում, երբ նա չի կարող ի սկզբանե զարգանալ նման տեմպերով, ինչպես օրինակ զարգանում է Ամերիկա Միացյալ Նահանգները, քան որ Ամերիկա Միացյալ Նահանգները իր սահմաններին ինչ չունի որևէ վտանգ, եւ տարիների փորձը ցույց է տալի, որ ԱՄՆ-ն նախընտրում է հրարել տարբեր աշխարհամասերում կոնֆլիկտներ, ռազմական կոնֆլիկտներ, պատերազմներ, ընդ որում պետք է ասել, որ բոլոր այդ կոնֆլիկտների հիմքում դրված է պարզ ֆինանսական փողային տնտեսական շահ, նույնը Իրաքում էր, նույնը Լիբիայում էր, ամենտեղ արևմուտքը հետապնդում է ֆինանսական շահ։ Այդ առումով շատ հասկանալի է նաև ուկրաինական դեպքը, ակնհայտ էր, որ Ուկրաինային որևէ մեկը չի օգնի, քանի որ Ուկրաինան այսօր լուրջ խնդրի առջև է կանգնած աշխարհում թիվ 1 ատոմային ռումբերի քանակությամբ երկրի հետ, Ռուսաստանի դաշնության։ Ակնհայտ է, որ որևէ այլ երկիր չի ուզենա իր վրա զգա ատոմային ռումբի շատ լուրջ հետևանքները, միջուկային գերտերության հետ բախումների հետևանքները։ Տեսեք, բացի դրանից Ռուսաստանի դաշնության նախագահ իր սպառիչ մինչ գործողություն սկսելու ելույթում զգուշացրեց բոլորին, ընդ որում կարծում եմ, որ բոլոր գերտերությունների ղեկավարները շատ հստակ ստացան մեսիջը, որ չպետք է խառնվեք։ Դրա համար բոլորը նախընտրեցին ոչ թե ֆիզիկապես խառնվել այս կոնֆլիկտին կամ այս ռազմական օպերացիային, այլ օգնել ֆինանսապես, ինչ որ ժամանակը ժամկետից տարբեր զենքեր ուղարկել Ուկրաինա եւ այլն եւ այլն, ինչպես իրենք նշում են, պայքարել միջև վերջի ուկրաինացին։ Այդ առումով իրոք ես խղճում եմ Ուկրաինայի ժողովրդին, որովհետեւ իրենք են պատժվում են գերտերությունների քաղաքական լուրջ խաղի արդյունքում։ Կասկած չունեմ, որ Ռուսաստանի դաշնությունը հասնելու է այն նպատակին, որ իր առջև դրել է ՌԴ նախագահ, այո, մենք ականատեսնենք որոշ ձգձգումների, եւ այդ ձգձգումները պատճառաբանված են միայն նրանով, որ Ռուսաստանի դաշնության զինված ուժերը փորձում են մինիմումի հասնել քաղաքացիական զոհերի թիվը։
դրա համար չի օգտագործվում ողջ զինանոցը, դրա համար մի քիչ ավելի երկար է տևում ռուսական բանակի առաջ խաղացումը, բայց մենք պետք է նաև հասկանանք, որ այս զինված օպերացիայից հետո աշխարհը միանշանակ փոխվելու է, հենց նրա պատճառով, որ հզորանալու է անկախ ցանկացած սանկցիաներից Ռուսաստանի Դաշնության դերակատարությունը, հզորանալու է Չինաստանի ազդեցությունը աշխարհում եւ հզորանալու է նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության եւ Կասկածյունը, որ նշված 3 հանրապետությունները իրար հետ մեկտեղ աշխարհակարգում կատարելու են լուրջ փոփոխություններ։ Այդ առումով մենք պետք է գիտակցենք եւ հասկանանք, որ մեր երկիրը եւս գտնվում է այսօր կիզակետում, եւ մենք էլ ցավոք սրտի շատ դժվարությամբ ենք կարողանալու շարունակել համ-համ քաղաքականությունը, քանզի աշխարհը վերափոխվում է կամ-կամի պայքարի։ Մեզ շատ դժվար է լինելու քաղաքականապես շարունակել ակտիվ եւ լավ հարաբերություններ ունենալ ԱՄՆ, Եվրոպա եւ Ռուսաստան, Չինաստան, Իրան։ Այսինքն այս առումով մեր պետության դեմ լինելու է շատ լուրջ վտանգ սխալ որոշում կայացնելու։ Ավելին պետք է նշեմ, որ 2018 թվականից հետո Հայաստանում տեղ ունեցած իշխանազավթումից հետո եւ նամանավանդ պատերազմից հետո կործանարար եւ դավաճանական մենք մտել ենք չարիքի նվազագույն ցիկլի մեջ։ Ինչ եմ ուզում ասեմ, դա այն է, որ չկա որևէ քայլ կամ որևէ որոշում, որի արդյունքում Հայաստանում շատ արագ ամեն ինչ լավ կլինի։ Ցավոք սրտի այլևս նման մոտեցում չկա եւ նման քայլ գոյություն չունի։ Այս պահից կամ պատերազմից անմիջապես հետո, ավարտից հետո ցանկացած քայլ մեզ տանում է կամ մի քիչ դեպի վատ, կամ դեպի ավելի վատ, կամ դեպի կործանարար։ Եվ այս առումով մենք պետք է բոլորս գիտակցենք, որ ցավոք սրտի մեր ժողովրդի ընտրության արդյունքում մենք դեռևս գնում ենք դեպի կործանարար ճանապարհ։ Ես հույս ունեմ, որ մեր ժողովուրդը նաև դա կգիտակցի, որ ի վերջո իրենց ընտրությամբ է այսօր մի կողմ դնենք ընտրախախտումները, մենք ոչ մեկ չի վիճում, որ Նիկոլ այս ընտրություններում բոլորից շատ ձայն է հավաքել։ Մի ուրիշ հարց է, որ ինձ թվում է մոտ մի 200,000 քվե գողացել են, բայց միևնույն է, բոլորից շատ է հավաքել։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը սխալվել է իր ընտրության մեջ, սխալվել է ոչ թե նպատակահաված վատը ունենալու համար, այլ լավին հասնելու հույսով։ Ես հույս ունեմ, որ մեր ժողովուրդը ի վերջո արդեն այսօր գիտակցում է, որ այդ լավի հույսը այլևս չկա։ Մեր տարածաշրջանում Հայաստանը այսպես մի փոքրիկ կղզի ասես լինի, որ տրվել է այդ ձեր նկարագրած բոլոր պրոցեսներին, ըստեղության չունենալով դրանց վրա որևէ կերպ ազդելու շանս, հնարավորություն, ուժ, ռեսուրս, բայց տարածաշրջանում երկու պետություն, Թուրքիան եւ Ադրբեջանը, այնուամենայնիվ, որքան էլ որ նրանց դիտարկենք արևմուտքի, այսպես ասեմ, ներկայացուցիչ մեր տարածաշրջանում, իրենց խաղը այնուամենայնիվ խաղում են եւ շատ լավ օգտվում են ստեղծվող իրավիճակներից։ Դրա փաստը մեկը Արցախյան պատերազմն էր 44-ը, որ օգտվելով այո ինչ որ պահից Ադրբեջանը գնաց դրան եւ օգտվելով, ասենք, Հայաստանում ստեղծված իրավիճակից կամ աշխարհում ընթացող պրոցեսներից գնաց այդ քայլը եւ սանձազերծեց պատերազմ։ Հիմա էլ այս օրերին էլ, երբ Ուկրաինայում շարունակվում են զառազմական գործողությունները, նորից իրավիճակը լարված է Արցախում։ Կապ չասենք, բայց այնուամենայնիվ ընդունենք, որ Թուրքիա-Ադրբեջան առանցքը, տանդեմը, որոշակի սեփական խաղ ունի այստեղ եւ կփորձի այս իրավիճակից օգտվել։ Այդ դրան ինչ կարող ենք հակադրել։ Տեսեք, իշխանն է դա զավեշտալի չեն չի, բայց Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության շահերը այս ռեգիոնում ներկայացնում է ոչ թե Հայաստանի Հանրապետությունը, այլ Ռուսաստանի Դաշնությունը։ Ցավոք սրտի ստեղծվել է մի իրավիճակ, երբ որ ՌԴ նախագահի մոտ հանդիպման են մասնակցում Նիկոլը եւ Ալիևը, Հայաստանի շահերը, ինչքան որ դա
հնարավոր է, պաշտպանում է ռեդե նախագահը։ Ես կասկած չունեմ, որ կրկին ցավոք մեր երկրի ղեկավարությունը ստվերային բանակցությունների մեջ է դեռևս 2018-ից սկսած թե Թուրքիայի, թե Ադրբեջանի հետ, եւ ակնհայտ է, որ Հայաստանի իշխանությունը փորձում է անել ամեն ինչ, որպեսզի Արցախը ամբողջությամբ տրվի Ադրբեջանին։ Սա նաեւ փաստված է նրանով, որ օրինակի համար 3 մենք գիտենք, որ Ասկերանի շրջանում Արցախի երկու գյուղ բավականին լուրջ հրետանակոծվել են, ունենք մեկ միավոր քաղաքացիական անձ, բայց վիրավոր, բայց ինչ է տեղի ունենում այսօր Արփի Դավոյանի վարչապետը նիստի ժամանակ կառավարության հայտարարում է, որ ինքը չի ուզում գնահատական տա, թե գազի խողովակի վնասվածությանը, Արցախում արդեն 2 օր է գազ չկա, թե այս էսկալացիան։ Դե նրա բնորոշման որոշակի լարվածություն կա։ Դե տեսեք, դրա համար եմ ասում, որ եւ շատ լուրջ ցավում դա ասում, Հայաստանի Հանրապետության իշխանությունը եւ իր քայլերը չեն բխում Հայաստանի Հանրապետության օրակարգից։ Հայաստանի վերջին 3.5-4 տարվա բոլոր քայլերը նպատակաուղված տարել են մեզ դեպի թրկահապատակություն, եւ այդ քայլերը անշեղյոլեն իրականացվում են։ Ես դրա համար եմ ասում, որ որոշ մարդկանց մոտ կարող է ստեղծվել տպավորություն, որ այ տեսեք, ռուսը ադրբեջանցու հետ պայմանագիր աստորագրում, ռուսը բան անում, որ հայերը ու թուրքերը լավանան։ Ոչ, ես պնդում եմ, որ ռուսը ոչ թե այդպես բաներ անում, այլ ռուսը մեր հետևից վազում է ու չի հասնում։ Ռուսը ամեն կերպ փորձում է այս process-ներին դեմը կառնել, իր շահերից ելնելով բնականաբար։ Իհարկե իր շահերից ելնելով, իհարկե ցանկացած գերտերություն առաջին հերթին դնում է իր գերակա շահերը, հետո նոր արդեն բարեկամական երկրների եւ ազգերի նաեւ հանդեպ վերաբերմունքը։ Բայց այս առումով ես պատկերացնում եմ Ռուսաստանի Դաշնության ղեկավարության վերաբերմունքը Հայաստանի Հանրապետության հանդեպ, երբ որ իրենք տեսնում են, որ հայերը իրենց ձեռքով Արցախ ուզում են տան։ Եվ մենք պետք է նաև հասկանանք, որ թե Թուրքիային, թե Ադրբեջանին ձեռք չեն տալի խաղապահ ուժերը Արցախում։ Ընդ որում, այդ խաղապահ ուժերը ձեռք չեն տալի նաև ՆԱՏՕ-ի անդամ բոլոր երկրներին, այդ թվում նաև Եվրամիության անդամ երկրներին։ Եվ ինչ է պետք դրա համար անել, շատ պարզ սխեմա է։ Պետք է հայաթափել Արցախը, որպեսզի հետո կանգնի հարց։ Իսկ եթե այնտեղ մարդ չի ապրում, ինչի են այնտեղ կանգնած կամ ում են այնտեղ պաշտպանում Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերը։ Եվ պետք է ցավով նշեմ, որ դեռևս իրենք ունեն որոշ հաջողություններ, գաղտնիք չէ, որ Արցախից բավականին լուրջ քանակով մարդիկ արտագաղթել են, շատերը հետ չեն վերադարձել, ավելին շատերը մտածում են գնալու մասին։ Եվ Արցախում մնալու, արարելու, ապրելու եւ ապագա տեսնելու միակ գրավական անվտանգությունը։ Երբ որ մարդիկ տեսնում են, որ Հայաստանի Հանրապետությունը այդ անվտանգության հետ կապված որևէ խնդիր չի դնում, որևէ խնդիր չի լուծում, ինչպես օրինակ 3 Արփի Դավոյանի վարչապետը Փարիզում ելույթ էր ունենում, եւ մենք ականատես եղանք, որ իր բավականին ծավալուն ելույթում չկար ոչ մի խոսք օկուպացված տարածքների մասին, չկար ոչ մի խոսք Ադրբեջանի ամեն օր իրականացվող սադրանքների մասին։ Ինչ է ça նշանակում։ Սա նշանակում է, որ մենք գերի ենք հայոց իշխանության ձեռքերում, որը մեզ նպատակա ուղված հանձնում է թուրքերին։ Միակ սուբյեկտը, որը փորձում է մեզ այդ ճանապարհին խոչընդոտներ ստեղծել, դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Կհաջողի իրեն թե ոչ, նամանավանդ այս իրավիճակում, երբ որ նրանք շատ լուրջ զբաղված են Ուկրաինայով, շատ դժվար է ասել, ինձ ջան։ Իրոք շատ դժվար է։ Կրկնում եմ, մենք պետք է գիտակցենք, որ եւ մեր համար պետք է փոխենք լավի հասկացողությունը, այսինքն այն լավը, որը մենք ես դուք պատկերացնում էինք, այդ լավը արդեն չի լինի։ Մենք պետք է հասկանանք, որ այդ լավին հասնելու համար մենք դեռևս շատ-շատ դժվարագույն, շատ ծանր իրավիճակներով պետք է անցնենք։ Եթե Նիկոլի միջոցով ենք անցնելու, ապա մենք գնալու ենք դեպի կործանում։ Եթե հաջողի ինդիմությանը փոխել Նիկոլին, ես համոզված եմ, որ կհաջողի, ապա մեզ մի քանի տարի բարդագույն աշխատանք է սպասում մեր օտարերկրյա կապերը վերականգնելու համար, ՌԴ-ի հետ
բարձր մակարդակի եւ նորմալ հարաբերություններ ստեղծելու համար, որի արդյունքում նոր մենք կարողանանք որպես պետություն կրկին այս տարածաշրջանում դառնալ գործոն, որտեղ մենք տեսնում ենք, որ Հայաստանը նամանավանդ պատերազմից հետո քաղաքական քարտեզի վրա ուղղակի գործոն չէ։ Մեր հետ ոչ մեկ ոչ մի բան չի քննարկում։ Մենք չկանք որևէ լուրջ հարցի քննարկման մեջ։ Մեզ օգտագործում են ով ինչպես կարողանում է։ Պետք է թուրքերին Հայաստանից մի բան ստանալ, ստանում են։ Պետք է ազերներին ստանալ, ստանում են։ Ռուսին պետք է ստանալ, ստանում է։ Ամերիկացին պետք է ստանալ, ստանում է։ Այսինքն այսօր մենք հայտնվել ենք փողով մարմնավաճառի ինչ որ կարգավիճակում, հա, ընդ որում այն մարմնավաճառի, որը տալիս է բոլորին։ Ընտրություն էլ չի անում ոնտա։ Գեշ, սիրուն, չսիրուն, այսինքն մեկա։ Թույլ, ուժեղ։ Թույլ, ուժեղ, մեկա։ Մեր երկիրը այսօր ու դա շատ լուրջ ցավով եմ ասում, շատ մեծ ցավով եմ ասում, որ մենք հայերս հայտնվել ենք ինչ որ անհասկանալի մարմնավաճառի կարգավիճակում։ Մեզանից բոլորը ստանում են ինչ ուզեն։ Ընդ որում, քանի շարունակում են ստանալ, իրենց Նիկոլը ձեռք է տալու։ Որտեվ իդեմս Նիկոլի ունեն, իրանք ունեն այդ մարմնավաճառին, որ ամեն ինչի պատրաստ է։ Հանուն իր իշխանության։ Հասկանում եք, երկրում կարող են լուրջ փոփոխություններ լինել բաներ, եւ իշխանությունը հանուն երկրի ինչ որ բան անի։ Բայց մենք այսօրային իրավիճակում ենք, երբ որ 18-ին իշխանությունը զավթած խունտան բոլոր քայլերը անում են միմյան մեկնապատակի համար՝ մնալ իշխանության։ Նամանավանդ պատերազմից հետո իրենք շատ լավ գիտակցում են, շատ ավելի շատ, կամ ես ու դուք, իրենք հասկանում են, իրենք խոմ գիտեն ինչ է եղել պատերազմում։ Իրենք խոմ գիտեն ոնց է այդ դավաճանությունը տեղի ունեցել։ Իրենք խոմ գիտեն, որ իրենք են դավաճանները։ Եվ այդ վախը պատժվելու դավաճանության համար ստիպում է իրենց դառնալ միջազգային մակարդակի մարմնավաճառներ։ Միայն թե պահեն իրենց իշխանությունը։ Հասկանալի է։ Այն, որ Հայաստանը կոպիտ ասած ձեռք է քաշել Արցախից, մի քանի անգամ հենց իրենք իշխանություններն են ազնվոր են խոստովանել, մասնավորապես երեք էլ, Անդրանիկ Քոչարյանը, ուղղակի գազատարի պայթեցման եւ այնտեղ լարվածության հետ կապված հայտարարեց, որ դրանք Ռուսաստան դաշտության խնդիրներն են, իրենց խաղապահները։ Էդուարդ Աղաջանյանն էլ հարցրեցին, ասեցին, արդյոք համարում եք Շուշին եւ Հադրութը օկուպացված, այդպես էլ չպատասխանեց այդ հարցին։ Չեմ պատասխանում։ Հա, մի վիճակ, որտեղ իսկապես ամենահասարակ բանը, օրինակ այս դեպքում արդեն հարց է առաջանում, լավ, ձեզ Լաչինի Միջանցքի ինչի համար է պետք։ Զուտ Արցախ գնալ պատտվել գալու համար։ Ախր այդ Միջանցքը, նաև որ այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթով, որ ամրագրվել է, որպեսզի Հայաստան Արցախ կապը չկտրվի, ի վերջո նաև նպատակ է ունեցել իր մեջ այդ կետը, որ ներառել են։ Եվ հիմա, ասենք, հենց վտանգը նաև հենց այդ Միջանցքի հետ է կապված, այսինքն Արցախ Հայաստանից փոկելու, եւ Հայաստանը որևէ քայլ չի անում այդ ուղղությամբ։ Մենք գիտենք, որ Ադրբեջանը նոր ճանապարհ է կառուցում, որպիսի Լաչինի, այսպես կոչված Միջանցքը այլևս չգործի։ Ճանապարհը շատ արագ տեմպերով են ադրբեջանցի կառուցում, ըստ իս երևի մի քանի ամսում կավարտվեն։ Տեսեք, Էդիկ ջան, մենք պետք է խորը քննարկման առարկա դարձնենք, թե ի վերջո ինչ ենք մենք ուզում։ Ես, դուք, մեր ժողովուրդը։ Եթե մեր ուզածը միմիայն գրպանում փողն է, ապա Հայաստանը շատ ճիշտ ուղությամբ է գնում, շատ ճիշտ, միանշանակ ճիշտ։ Ուղղակի այդ փողը մեզ թուրքն է տալու։ Տալուցել, Նիկոլի բարերով ասեմ, շինելու է։ Եթե այդ է մեր ուզածը, ապա որևէ մեկս չեն կարողանա շեղել մեզ այդ ուղից։ Մենք պետք է աշխատենք պարզ տրամաբանությամբ, որ ժողովրդի հասարակության կարծիքը իրենց ապագայի նկատմամբ պետք է փոխվի։ Տեսեք, մի օրինակ բերեմ, աշխարհում այսօր շատ բաներ են փոխվել, եւ հույսերի հետ, որոշումները ավելի շատ հույսերի հետ կապված են կայացվում, քան պրակտիկ ֆակտերի։ Օրինակի համար, հետո կկապեմ դա նաեւ Ուկրաինայի հետ, վերցնենք Tesla կորպորացիան, հա։ Ինչ է կատարվում, նայեք, Tesla կորպորացիան 2021 թվականին վաճառել է մոտավորապես 950 000 մեքենա։ Tesla կորպորացիայի
արժեքը մոտավորապես 890 միլիարդ դոլար է։ Հիմա համեմատենք Toyota-ի հետ։ Toyota-ն վաճառել է 2021 թվականին ուղիղ 10 անգամ ավել մեքենա, քան վաճառել է Tesla-ն։ Բայց Toyota-ի շուկայական արժեքը 4 անգամ ավելի ցածր է, քան Tesla-ին։ Այսինքն, եթե մաթեմատիկական թվերով նայենք, սա աբսուրդ է։ Այսինքն, մի կազմակերպություն, որը վաճառել է 1 միլիոն մեքենա, իր կապիտալիզացիայով 3-4 անգամ ավելի թանկ է, քան մի կազմակերպություն, որը 10 անգամ ավել մեքենա է վաճառել։ Հիմա ի՞նչն է դա ստիպում մարդկանց առնել Tesla-ի արժեթղթեր։ Սպասումը, հույսը, խապկանքը միգուցե։ Հիմա նաև մի հետարքիր բան եմ ասեմ, որ տեսեք, Tesla-ի հիմնադիրը, ինչպես նաև Facebook-ի հիմնադիրը, ինչպես նաև Amazon-ի հիմնադիրները, բոլորը ամենայն դեմոկրատական կուսակցության հովանավորների շարքում են։ Հիմա Biden-ի մի 2 օր առաջ հայտարարված արգելքը ռուսական նավթի ներմուծման պահով ԱՄՆ-ում։ Բոլորը սականատեսնենք նրա, որ ԱՄՆ-ում օրից օր աճում է վառելիքի արժեքը։ Ինչ է անում մարդը, գիտակից մարդը, երբ որ տեսնում է, որ այլևս չի կարող վառելիքի նման բարձր արժեքով հասարակում կատարել իր ավտոյի համար։ Նա գնում է էլեկտրական մեքենաների գնման։ Այսինքն, մենք կարող ենք փաստել, որ դեմոկրատական կուսակցության թեկնածու Ջո Բայդենի հաղթանակում շատ լուրջ դերակատարություն ունեցած Էլոն Մասկը, Tesla-ի հիմնադիրը, այս մի գործարքում շատ լուրջ առաջընթաց է ստանալու ԱՄՆ-ում, քանի որ իր մեքենայի վաճառքները կրկնապատկվելու են կամ եռապատկվելու են։ Ընդհանրապես Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականությունը հասկանալու համար միշտ մեջը տնտեսական շահման եկեք, միշտ։ Եվ այսպեսի մի վերջին հարց, ձեր նաև, քանի որ ձեր կանխատեսումից սկսեցինք, նորից էլի կանխատեսումի ակնկալիքով ռուս-ուկրաինական բախումներից հետո, եթե իհարկե, ու բնականաբար է, Ուկրաինան որպես պետություն շարունակելու է գոյություն ունենալ, որովհետև Ռուսաստանի նպատակը այդ պետությունը ոչնչացնել է, չէ, իրականում, այլ իր ավտակության հարցերը լուծելն է։ Այս պատերազմից հետո, եթե ուրեմն մենք ունենում ենք այն իրավիճակը, որը ձեռնտու է մեր դաշնակցին ռազմավարական, ի՞նչ է սպասում Հայաստանում։ Արդյոք Հայաստանում կլինեն փոփոխություններ, քանի որ նաև նշում եք իշխանափոխությունները տարբեր տեղերում, այսինքն ջրերը հստակեցնելու համար, դրանք պայմանավորված են մեծ ուժային կենտրոնների, ուրեմն դա վերադասավորումներով, կարելի է սպասել արդյոք Հայաստանում ինչ-որ փոփոխությունների։ Տեսեք, Հայաստանում փոփոխությունների առաջին հերթին փոփոխությունների ջատագովը պետք է լինի հայ հասարակությունը։ Եթե հայ ժողովուրդը ոտքի չկանգնի, աշխարի որևէ երկիր չի կարողանա ազդել Հայաստանում իշխանության հրաժարականի կամ իշխանության փոփոխության համար։ Ես տեսնում եմ ազդակները, որ մեր ժողովուրդը գրեթե պատրաստ է մեծ մասաներով, լայն շերտերով դուրս գալ փողոց պայքարի այս թրկահապատակ իշխանության դեմ։ Ես դա տեսնում եմ, ու իհարկե Ուկրաինայի այդ հարցերի ավարտից հետո Ռուսաստանը ստիպված է լինելու էլ ավելի խորը օրակարգ ստեղծել թե Հայաստանի համայնքի համագործակցության, թե Ադրբեջանի, թե Թուրքիայի, ընդ որում պետք է հաշվի առնենք, որ Թուրքիայի դերակատարությունը այս շրջանում ի շնորհիվ մեզ վատ իմաստով շատ լրջորեն բարձրացել է, քանի որ երբևիցե Թուրքիան չեր խառնվում Արցախյան խնդրի մեջ, իսկ այսօր մենք արդեն ունենք Թուրքիա, որը ակնհայտորեն խոսում է Արցախի մասին, որը փորձում է ամեն ձև Հայաստանը իր տիրապետության տակ վերցնել եւ հաջողում է այսօր, դրա համար միակ ձևը, որ ես տեսնում եմ հանգուցալուծման, դա մեր հայ ժողովրդի փողոց դուրս գալն է եւ ոչ Թուրքին վարկանկումներով այս իշխանությունից ձերբազատվելն է։ Ինչու եմ ասում ոչ Թուրքին, որտեւ այս վանկարկումները պետք է նաեւ քաղաքական մեսիջ լինեն բոլոր այն երկրներին, որոնց հետ մենք ապագայում համագործակցելու ենք։ Հայի ապագան հայի հետ է, ոչ թե Թուրքի։ Հայի ապագան Ռուսաստանի հետ լավ ջերմագին հարաբերությունների մեջ է, ոչ թե Թուրքերի հետ։
Դրա համար օգտվելով առիթից եւ շնորհակալություն հայտնելով ձեզ հրավերքի համար կրկին դիմում եմ ժողովրդին պատրաստվել փողոց դուրս գալուն։ Ձեր ապագան ձեր ձեռքում է։ Դուք եք որոշելու մարմնավաճառ եք լինելու թե արժանապատիվ հայ։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Կհանդիպենք սիրելի բարեկամներ։